Ես հավատում եմ, որ բարի խոսքերն ու անկեղծ ասված մաղթանքներն անպայման իրականանում են։ Ցանկությունս ու երազանքս մեկն է։ Թող Արցախի հանրային հեռուստաընկերության եթերում միայն բարի լուրեր հնչեն։ Ուզում եմ իմ սիրելի գործընկերները մեզ պատմեն Արցախում ռեկորդային թվով ծնված բալիկների, տնտեսական աննախադեպ աճի, մշակութային աննկարագրելի ակտիվության, սպորտային բազում հաջողությունների մասին։ Ուզում եմ իմ գործընկերները ռեպորտաժներ պատրաստեն Ղազանչեցոցում իրենց պսակը կազմակերպող հայ զույգերի, դադիվանքում մկրտվող փոքրիկների մասին։ Ես, իմ ծնողները, պապերն ու տատերը Արցախում չեն ծնվել, բայց ես խենթանում եմ իմ հայրենիքի ամենատաքուկ, ամենահզոր ու ամենաջերմ հատվածի Արցախի համար։ Արցախի հանրային հեռուստաընկերության ծնունդը ձեր, իմ, բոլորիս տոնն է։ Շնորհավոր ծնունդդ։